Ամերիկայի մասին մեզ 3 բան է հետաքրքիր։ Մեծահասակներին հետաքրքրում է, հա, ո՞նց է եղանակը։ Միջահասակներին հուզում է, ո՞նց է ֆինանսական եղանակը։ Դե իսկ ջահելներին հետաքրքիր է, ո՞նց է այդտեղ հասնելու եղանակը։ Ինչ լավն է հորքուրը։ Բա հորքուրի տամոսինը, բա հորքուրի աղջիկը, սիրուն, խելացի, հասկացող։ Բոլորը ինձ են քաշը, ինձ։ Լսի բժո, բայց մենք ինչ ենք հերոման գալիս, հենա մոտի գտանք։ Այղջի ջան, ի՞նչն ենք հերոման եկել։ Ավտոյով գնացել, ավտոյով եկել։ Է, բժո, այդ մանգալու հետ չեմ։ Նկատի ունեմ Վլադիկի համար, ինչի՞ է ուրիշ մարդկանց մանգալիս։ Հենա, հորքուրի աղջիկը, լրիվ համապատասխանա։ Հնասա Վլադիկ ու Ջուլետա։ Ջուլետայի համար ես գիտես քանի օլիգարխի տղի եմ ստոպարել։ Ինչ Վլադիկ։ Ուզում ես ասես, Վլադիկը չկա, չկա, այդ քո ասֆալտին պարկող օլիգարխների ճտերի չափ չկա։ Ալինա, Վլադիկ եւ Ջուլետա։ Այդ ոնց որ Շեքսպիրի Ռոմեոն ու Ջուլետան։ Մի բան նիտոյա լինելու, հարամա լինելու, ես վստահ եմ։ Էպր Որ եթե Շեքսպիրյան ողբերգությունները մոռանանք, մեր ողբլացենք։ Բա չօգնենք այդ երեխուն ամուսնանալ։ Լավ, յանքես։ Ծանոթացնենք, որ դու ես ասում, թող շփվեն, շփվեն իմանան, գնան գան, ոչ հանգուրց ողբերդ մոտ սխալ բան արե, տալու եմ լավ։ Լավ, առոտ օրյան քանդեմ ջարդ։ Լավ, բժո, հանգիստ։ Նայ բժո։ Հիմա մենք խորը բարեկամական հարաբերություններ ենք ձևավորում։ Դու ամուսնան ես Վլադիկի հորքուրի աղջիկը։ Ջան, ինքը ամուսնանում է քո հորքուրի աղջիկը հետ։ Ահ, կյանքս։ Բայց ասեմ դուխին ես գցել։ Ինչ ասում։ Լսի, Վլադիկ։ Հարամ չանես ինչպես միշտ։ Այդ աղջիկը քո համար սովորական աղջիկ չի, բաժոյի հորքուրի աղջիկն է։ Նենց ես ասում, ոնց որ Հռոմի պապի աղջիկն է։ Այդտեղ Հռոմի պապ աղջիկ չունի։ Իսկ հորքուրի աղջիկ։ Հե, վերջ դու ցինիզմիդ։ Վայ, հազիվ համոզել են, որ գա մեր տուն։ Լսի, Ջուլիետա շատ խելացի, կարդացած, շատ հաճելի աղջիկ է։ Շատ հաճելի է։ Թող գա հասնի տեղ, տեսնենք ինչքան խելացի ու զարգացած է ձեր Ջուլիետան։ Լավ, սկզբից մենք կգնացնենք ձեզ հետ, կսրճենք, հետո մենք կգնանք ձեզ մենակ կթողնենք, բայց նայ հավլատի քեզ adekvat կպայս։ Խնդիր չկա, քույրիկ ջան։ Բայց եթե հանկարծ հերթական բթամիտը դուրս եկավ, չեմ նայի բժոյի բարեկամն է թե ով է, դեպորտ կանեմ կգնա այստնից, կդառնա պերսոնա նոն գրատա։ Ես էլ սենց, Ջուլետա ջան, ես բնակարանն էլ իմ ընկերուհի, Ալինայի բնակարանն է, ճիշտ է, ես էլ չեմ ապրում, բայց շուշուտ գալիս գնում եմ ամբողջ օրը ստեղը։ Ես բնակարանում մեկ էլ ժամանակավոր ապրում է Ալինայի ախպերը, ով եկել է Միասյան նահանգներից։ Ուղղստայ որ շատ արագ, հեսա գնալու է հետ Ամերիկա։ Հաճելի տուն եմ։ Ճարտարապետությունից եզրակացնում եմ, որ այն Ստալինյան շինություն է կառուցված 1960 թվականին։ Տուֆեքարե կառույց է։ Առաստաղի բարձրությունը, եթե չեմ սխալվում, պետք է լինի 320 սանտիմետր եւ դիմացքում պետք է լինի շենքը մինչեւ 8 բալանոս երկրաշարժ։ Մի ռոպե Ջուլետա ջան։ Վլադիկին պենց գրուզի չանես։ Okay, ինքը ուղեղով տղայի ամեն ինչ գիտի, բայց դե ոչ քո աստիճանի էլի, ուզում եմ ասեմ հազիվ քեզ հավասար, քո ուղեղին հավասար մարդ են գտե։ Չէ, ես անկանոն խելացի չեմ, մարդիկ օգտագործում են իրենց ուղեղի միայն 3-ից 4%-ը, ես որոշ հետազոտություններից հետո պարզեցի, որ ես օգտագործում եմ ուղեղի միայն 6%-ը, դե հասկանում ես, բժո, ես դեռ աչքի տեղ ունեմ։ 6%-ը? Եթե քոնը 6 է, իմը լրիվ 0.6 է։ Ջուլետա ջան, ինչ լավ է որ եկար։ Ինչ գեղեցիկ զգեստ եք գրում։ Եթե չեմ սխալվում, այն Massimo Dutti ապրանքանիշն է։ Դու այն գնել ես 2018 թվականին, բայց այն Հայաստանը ներգրվել 2017 թվականին, բայց այն իրականում 2015 թվականի ապրանքանիշը։ Ուղղակի մեր երկիր ուշ է տեղացել։ Հա, ճիշտ է։ Դուք ենք նեն խանութից օգտվում։ Չի, ես ուղղակի կարդացել եմ։ Ես անցումի տակից եմ օգտվում։ Ա, այսել Վլադիկը, արի Վլադիկ ջան, համեցին ես։ Բարև ձեզ։ Վլադիկ, ծանոթացիր Ջուլիետան է, բժոյի հորքուրի աղջիկը։ Ես Վլադիկն եմ, իսկ ձեր անունը ինչ էր։
Ոչ թե ինչ էր, այլ ինչ է պետք, չէ իմ մասին, անցյալ ժամանակով հիշել, ես Ջուլիետան եմ։ Ես գնամ սուրճ վերեմ։ Դիմիչելուս միայն հայերենում է սուրճը սուրճ հնչում, մնացած բոլոր լեզուներում այն հնչում է նույնատիպ, լա կաֆե, կոֆե, կաֆե, մի խոսքով։ Իսկ ինչու է հայերենում այդպես? Որովհետև հայերենում շատ են հնչյունների հիման վրա ստեղծված բառերը, օրինակ փշրել, գրգռալ, դրդրալ, մռմռալ, մի խոսքով հարյուրավոր բառեր, որոնք ստեղծվել են մեծ լսելի ձայների հնչյուններից։ Ներողություն, իսկ դա ինչ կապ ուներ սուրճի հետ? Չգիտեք, տեսեք, սուրճ, սուրճ, դե ուրեմն գնամ վերեմ սուրճը։ Ջուլիետա ջան, քանի մենք մնացավ ենք մետ անկեղծ հարցնեմ էլի, դու կարող ես իմանաս պոկերում ֆլեշ ռոյալ բռնելու համար կոնկրետ ինչ կոմբինացիա է պետք։ Տես, դա գիտելիքների հետ կապ չունի, դա բախտի բան է։ Իսկ ես կարծում եմ, որ բախտ հասկացողություն գոյություն չունի, ամեն ինչ մարդու ձեռքերում է։ Ինչպես ասել է Եզնիկ Կողբացին, ճակատագիրը կախված է անհատից եւ այն անձնավորված չէ։ Ոչ, իսկ ես համամիտ եմ Ֆրիդրիխ Նիցշեի հետ, ով ասում է, որ մարդու ճակատագիրը կապված է մարդկային գոյության անիմաստության, մարդկային եւ հասարակական հարաբերությունների իրացիոնալության եւ անհատի լքվածության հետ։ Բան չասի։ Շտով կլինիս Կոֆեն։ Ինչ ասել։ Հասցրեցիք ծանոթանալ։ Վայ, հեն էլ ոնց, մենք արդեն հասել ենք ծանոթանալ իրոլո… Իրացիոնալության։ Դրա փիլիսոփայության։ Վլադիկ, դուք չասացիք ինչով եք զբաղվում։ Ես քիմիայի մասնագետ եմ, հիմա զբաղվում եմ մի աշխատությունով, որտեղ քիմիական ռեակցիաների միջոցով ուզում եմ ստեղծել մի հավերժական շարժիչ, կարելի ասել հավերժական գործ եմ գտել ինձ համար։ Ես չեմ հավատում, ավելի ճիշտ խիստ կասկածում եմ դրան, որովհետև մարդիկ այսքան տարի փորձում են դա անել եւ նրանց ոչ չի ստացվում, ինչպես պետք է ձեզ մոտ ստացվի, եւ հետո այդ երբանից քիմիկները սկսեն են զբաղվել ֆիզիկայով։ Այհենց ամբողջ բանը դրանում է, որ այս գիտությանը տիրապետելով ես ուզում եմ մի գլուխ գործոց անել մեկ այլ գիտության բնագավառում։ Արինա ջան, աղաչում եմ քեզ, որ կաս գնանք, չեմ դիմանում։ Ճիշտ է, սկզբից որոշել եմ սրանց մենակ չթողնեմ, բայց հիմա ոնց հասկանեմ, եթե երկար մնացինք ստեղ, երկուսից ուղեղի հետ էլ հաստատ մի բան կատարվելու է, խնդրում եմ, վերկաս գնանք, չեմ ձգում։ Գերիխեք, մեզ շատ շտապ ինչ որտեղ կանչեցին, մենք ձեզ պետք է լքենք, բայց ես վստահ եմ, որ դուք առանց մեզ չեք ձանձրանա, միչև հետ կանք։ Չէ, ես դեմ չեմ նոր արարություններին, բայց ես մտածում եմ, ինչպես կարելի է մի գիտության մասին տեղեկություն չունենալով գյուտ անել։ What? Ես տեղեկություն չունեմ։ Ինչապ տեղեկություն ունենայիր BBC-ն առավոտի ցինիկուն քո մասին հաղորդումներ կնկարեր։ Օյ, իսկ ինչու ձեր մասին հաղորդումներ չի նկարում։ Որովհետև ես ցուցամոլ չեմ, այ երբ որ Նոբելյան մրցանակ կստանամ, այդ ժամանակ բոլորը ինձ կճանաչեն, լավ։ Ափսոս, մաթեմատիկայի բնագավառում գյուտ չեք անում, այդ դեպքում կիմանայիք, որ դուք մրցանակ չեք ստանա եւ հիմա այդպես իզուր նստած չեք սպասի։ Ես ուզում եմ տեսնել ձեր դեմքի արտահայտությունը, երբ որ ամբողջ աշխարհը ինձ մատով ցույց կտա։ Օհ, իսկ չեք վախենում, որ ամբողջ աշխարհը ձեր նախատեսած մատով ձեզ ցույց չի տա, այլ մեկ ուրիշ մատով։ Ոչ, չեմ վախենում, անկեղծ ասած ես վախենում եմ միայն մեկ բանից, ձեր նման վհուկներից։ Այ, արդեն անցակ անձնական վիրավորանքի։ Սակ, պրոֆեսոր, ինչպես եք համարձակվում ինձ վհուկ ասել։ Սակը տեղովդ ես ոտից գլուխ այ անքեթացակ։ Ֆնդած կենդանի։ Ամեոբա։ Ցումբի մոյ երզակված։ Ցումբի, ցումբի մոյ։ Մի ռոպի կապ։ Այո, ցումբի մոյ ջան, ասում ես ծայծում, դու գոնե գիտես ինքը ում քերու տղենա։ Ալինա, ես ում ես խփում։
դու չգիտես ինքը ում հորքուրի աղջիկն է, հա՞։ Վլադիկ, մի ժամանակ չէի կարողանում այդ աղջկանից պաշտպանվել, բժոյն մի հարվածով պառկեցրեց։ Ես աղջիկների վրա քույրիկ ջան ձեռք չեմ բարձրացնում սովորաբար։ Մոլոդես քուր, լավ են մախս, հա։ Բայց կարծիք ո՞ւ մենակ հանրը գիտան էի կարդում։ Յա։ Դա եք հասա։ Քույրիկ ջան, հիմա իրանց խփելու հերթնա։ Արի իրանց խփելու հերթ չտանք։ Արա ստոպը։ Ստոպ, մի լավ բեմ։ Ես մորտալ կամատը թարգեք մի հատ։ Յա։ Արի։ Արի։ Ես գնում եմ։ Հայ ուրիշ բան։ Դու, Ալինա, բանը, ես Ջուլետային տանեմ տուն, դու Վլադիկին իր սենյակ, հետո կխոսանք։ Շատ հաճելի էր, եթե հավես ունենաք ծեցվելու, կանչեք կգամ։ Եթե հավես ունենաք ծեցվելու, երևա։ Ալինա, ես գնում եմ, բարեցեսը հետ գմ, դու քո հոլը կտա։ Բանն ես ասելու, հիմա ասա, պժո է, հիմա ասա։ Թողն ու մեղրը նույն հատկություններն ունեն։ Երկուսից էլ հենց շատ է լինում, չէ՞։ Հետաքրքրությունը ավելանում է, սաղ հավաքվում են, սկսում են ուտել, խմել ու հենց հանկարծ մի կաթիլ դուրս է ծորում այդ թողից կամ մեղրից կապչունի։ Կռիվը սկսում է։ Լսի, սուրիկես, սուսլիկես, փոսլիկես, արդեն հայհոյը գնացել է, վայվույնա մնացել։ Եթե վաղ այդ փողը չեղավ, էլ չեմ նայի ոչ ուսիտ պագոններին, ոչ էլ վզիտ գալստուկին, վիզտ գալստուկով զոնտ կանեմ, լսում ես արա, գլուխըդ կպոկեմ, ոտերըդ կջարդեմ, ակնչներըդ կկտրեմ, անտիպալաֆուկներըդ վազնիզնապրավ կանեմ, լուսամուտից կկցեմ դուս, լսում ես? Դեղավ, պայմանավորվեցինք, դավայ։ Վիլեն, Վիլեն չո։ Հոմոմո։ Տղաջան, ես նոր ես Սուրիկին շատ կիրթ բացատրեցի, որ ինքը իրավունք չունի իմ փողերը չտա։ Ինչ-որ ծառայություններով էր փորձում վախացնել, բայց հեսա կտեսնի վախացնելը որնա։ Ուզում ես գնամ Սուրիկին վախացնեմ։ Հա ինչի վախենում ես, վախացնես։ Պետական աշխատողը։ Հետո ինչ, պետությունից ստանանք մեր փողերը։ Չէ, չէ, մենք հիմա պետության հետ գործ չունենք։ Ես կգնամ Սուրիկին նենց կվախացնեմ, որ իրա շաքարի բարձրանալու հետ շաքարի գրերն բարձրանա։ Վայ, վույ, վայ, մեռնեմ դուխից, տղա ջան, ապրես, դե գնա։ Թոմելես, փո, արի, արի իմ աղջիկ, թող գնա այդ Սուրիկի հարցերը լուծի, որ գա գիշերն էլ քո հարցերը լուծի։ Արի, արի, ու դիմամ ամբող աղիկ, արի իմ մոր, ջանի, ջանի, բալես, բալես։ Լսի, ինձ է դուր չի գալի ես ամեն ինչը, բայց երեքդ պիտի խփեմ, տղամարդես, կդիմանաս։ Հայկուի ջան, Թակուի ջան, քրֆի, թքի, մրի անպատվի, ինչ ուզում ես արա, մենակ մի խփի էլի։ Ինչի, տղամարդ չես, կդիմանաս, բռնվի խփում եմ։ Ահ, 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 վերջ, ես կամ բան։ Վայ աստված ջան, ինչ են ամենադժվար գործերը միշտ ինձ տալիս։ Դու շատ ժոսկի աղջիկ ես, հիմա պրծանք։ Քեզ ինչ եղավ։ Բայց սրա համար է ասում, մի խփի, որ խփում ես կակազելու ես։ Ահա։ Ոայ, ես եմ մեղավոր, ոչ չլսեցի, որ պիտի չխփեի։ Վայ, վույ, վայ, Հայկուի, ես ինձ դավաճանում ես, ես կեզ ուղարկում եմ սրան պատժելու, ասում եմ գնա տանջի, դու վարվում ես ըստ պահանջի։ Տիկին ազնիվ, ազնիվ խոսք, երեկ օրվա ուշացման երեկ ապտակը տվել եմ, ուղարկեք ապ դեպրեսիայի մեջ։
Հանդի հել է սրա ձերքերը։ Լսի վաղիկ, մենք ես հիմա թողում ենք գնաս, բայց եթե հանկարծ էլի դարար Խաչատուր Աբովյանը, կվարվեմ քո հետ նենց, ոնց որ Ժաննա Դարկի հետ, հասկացար։ Հա, դե Գագարին է գար ստերից։ Մաց, ուզում մեզ ձվելու կենցախում, այս ճապի։ Մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս։ Վայ, հենց ասիրտս կտրակի, չենք պրծնում։ Մամ, արի մենք ոս մի բան չանենք, թող մենակ ես հայ կուղարուհի տանի։ Աղջիկ ջան, մենակ ինքը անի, մենակ ինքը կնիհարի։ Հա, բայց ինքը նիհար է, ինչի համար անի, մա։ Ճիշտ է, դու նիհար ես, դու մի արա հայ կուհի։ Հանգին, գանձս, ես շարժումները լավ հիշի, որ ես այն սվոլը չմարդը դգա, պարապեք, էլ երբեք չմորանա, զբալ ես։ Տիկինազնի վիսկես կարող եմ տուն գնալ։ Չէ, հեսա միլիկս փող ա բերելու, պտի հաշվենք, լավ չնայած գնա վաղը կհաշվենք։ Վայ գույ վայ, ազգային ծառայության ծառայություն։ Ես նոր կարույց ա։ Դու, բոլորը հատակի, ոչ մեկ չի շարժվում, ոչ մեկ ոչ ինչ չի խոսում, մենք զննում ենք տունը, եթե ոչ մի անօրինական բան չգտանք, դուրս ենք գալիս։ Անգին ջան, տեսար մի վարկյանում ոնց իրեքիս էլ պարկացրին, են անբաշար մարդը տերկու տարիա չի կարում։ Մամ, կարող է ես դի ինչ ոտ խաղա, ինչ ոտ բան է պետք ա գուրսակենք, հը։ Անգին ջան, խաղոպարը հետ առաջ էր, իսկ սա արդեն դաժան իրականում։ Չենք խոսում, լռում ենք, ու ցուցադրություն չենք դիմավորում, դիմադրություն չենք ցուցադրում։ Դուք ինչ, դուք սովորական սալդատիկներ եք, ես ձեզ ստեղ ուղարկողին եմ ուզում տեսնեմ։ Տղե, ամեն մեկդ մեկին պրիցելի տակ առեք, ես տեսնեմ որտեղ ունեն կեղտոտ փողեր, կեղտոտ փաստաթղթեր, կեղտոտ գործարքներ։ Իսկ կեղտոտ ապսեներ չի հետաքրքրում, տղա ջան, խոհանոցում ահագին ունենք։ Դու, ես կողմարի ես կնայեմ։ Լսեք, դուք թուղթ ունեք, որ իմ տուն եք մտել։ Չէ, չունենք, եթե իմանանք ձեր թուղթը պրծել ենք, կբերենք։ Բա ինչ հումորով տղա ես, տղա ջան, դուք ավելի լավ ասեք, ինչ եք ման գալիս, կոնկրետ ինչ ա պետք, ասեք, ասեմ։ Ապա, պարտքերի ցուցակը։ Վաղո։ Վաղո։ Վայ։ Սուրո դու ես, դու ես։ Արա Հակոբիկ, ես ոնց հասկանամ, արա Հակոբ միլիոնատերի տղա ես, արա ինչ ես ընկել ես մանր մունր տոկոս ադրվիկների խելքին, ինչ ա կատարվում ստե։ Ես իմ ազլիկցը, սաղ եմ վիլեններ։ Վիլենը, ուր ա վիլենը, վայ վույ վայ վույ վայ։ Գյուղ կանգնի, գերանքը կոտրի։ Այս արտահայտությունը շատ հին է, բայց հիմա օրենքով չեն թողում գերանը նույնիսկ կտրես, ուր մնաց կոտրես։ Ու հեչ կապ չունի ով ես, վարչապետի գյուղից ես, թե գյուղից վարչապետ ես։ Սար գնացիս իս կողի աման, բութալ, բութալ ես տարան։ Ինչ անեմ, որ կանաչեմ, Ատյոկա, լերապոսը ստվեք, Մոնիկ, ամոնիկ։ Ինչ ա եղել, էլի մոռացել ես ջուրը քաշելու ձևը։ Աչե Մոնիկա, մոբայլ ֆոնը զանգում ա, ես Էլենա խիստ զբաղված եմ, սեղանին ա միատ բելլա ցավը տանեմ։
կարկը կանչեմ, կամ ինձանա չերմակ դոշը բանա։ Իրանման տապուրը։ Ախի ես լրվել մի քիչ արագարի։ Գալիս եմ։ Ակու է չէ Մոնիկա, բայց դու էլ արագարի, բերեցի։ Հա, բերեցի։ Դե դրան տակիս ես ծղացրա թոմտնի։ Լսի, ես քո հեռախոս իմ գարդիռոբից մեծ է, տակով հաստատ չի անցնի։ Հա, լավ, դե բանը, դուրը բաց եմ, ձերս հանեմ դի ձերիս մեջ, բայց արանքից չնայես, մաչում եմ։ Ապիս։ Ալո։ Իտ ովա։ Ոնց թե։ Այս ինչ էլ բան կլի, բայց դրանք մարդ են, ունի կես բերան զգուշացնեին արա։ Մոնիկա, ես գնացի կարևոր գործ ունեմ, Բուրգենը որ հարցնի, կասես ես գնացի կարևոր գործ ունեմ։ Կյանքս, ես չո եղել։ Եղանակից համ, արդեն անցել է, նորմալ է։ Բայց ո՞ւնա։ Ինչ իմանամ, զանգ եկավ, դուրս եկավ։ Դուրս եկավ, դուրս եկավ, բա մի հատ չխաղանք։ Չխաղանք։ Առաջինը ես եմ։ Չէ ես եմ։ Չէ ես եմ։ Լավ, վերցրա։ Պանտերա։ Նա պաստակ։ Նա պաստակը վախենում է պանտերայից։ Հա, շատ վախենում, վախենում ավոն իրան կուտի։ Չէ, պանտերան այդքան դաժան չի, չի ուտի, բայց հաստատ մի հատ լավ կծեցի։ Գծեցի, ծեցի մտնեք։ Այ ի՞նչ ծեցել սա իմ ախպորտունն է, դաժե բանալի ունեմ, եկե։ Եկե սաքո, ռեվաս, մակի չեն մինե, համեցի, ես էլ մեր։ Վայ քու կատաղած։ Ակուրգեն բա որ սենց անական կալ է իրանում, քիչ էիր ասում, որ մեր Հերմինեին հետներուս բերեք։ Ի, Մակիչ։ Ջան, սխտունք ես, հա։ Աղջի քու հետ չեմ լաս, պասում մի հատ զգացմունքնի սարտահետ եմ էլի, առևաս։ Հա։ Լա մի հատ մեր Հերմինեին վեր կալ տա ռևանը ցույց տու։ Ալա մի րոպե։ Ուրգե։ Այս ի՞նչ կենթանաբանական այգի ես շինել, այտա։ Ես ինչ ես հակել, այն ու պագածի։ Նապո, Գուրգեն, Գուրգեն շատ աճել է, Գուրգեն շատ աճել է, Գուրգեն շատ աճել է, Գուգո ջան, ես գործի համար է։ Այ ինչ գործ։ Երևի հիմի սկսել ես կենթանիների դոշերը մեծացնել, Հեմիք էլ փորձ էի կանամ, հա։ Չէ, ուղղակի այդ շատ երիտասարդ աղջնակ պետք ա վիրահատեմ, ինքն էլ վախենում ա վիրահատությունից, դրա համար այսպես հեքիաթային կերպարներով եմ որոշել վիրահատությունը կազմակերպել, որ ինքը չվախենա, վիրահատությունն էլ լավ անցնի։ Այդ ի՞նչ ես ասեմ, այդ ի՞նչ ես ասեմ, ես կուցավը տանեմ, ես միշտ էլ իմացել եմ, որ դու նենց մեծ սիրտ ունես, որ քու հաճախորդների մասին մտածում ես, Սակո, Մակիչ, Ռևաս, Հերմինե, Համվեք։ Համվեք, ինչի համար։ Լսուս մնա, որ ասում եմ Համվեք, Համվեք, ես էլ որորվա աղբերն եմ, որ ես գործի մեջ իմ աղբորը ձեր չգցեմ։ Լատաղայ սաղդ մի հատ ձեր գցեք։ Լավ եք խաղամ, չէ, մանավատ ես էշը։ Աղբերս, աղբերդ միշտ մեջքիդ կանգնածա, սրանից հետո հաճախորդը չի վախի, ասեմ ավելին, մեծացնելու որ եղավ, միշտ կոմոդ կգա։ Լա դավայ, նորից եք փորձում ես հեքիաթը։ Մակիչ, այտա Մակիչ, Մոնիկային հանգիստ թող, դու խոտի դեզնես, արի ստիկայնի։
Գուրգեն ջան, Մոնիկայի հետ մտեք խոտի դեզի հետևը։ Ահա։ Հերմինե, դու պարկի գետի պես քչքչա։ Ալիլա։ Ռեվազ։ Դու էլ գնա մի բաժակ ջուր բեր խմենք, այտա ծարավենք։ Ահա, պատրաստ եք տեղերում։ Սկսեցին գնաց։ Маленькие дети, ни за что на свете не ходите в Африку гулять. Хайерин хапел ту ми корци, хайера варпетне не корци, хайя чиште, у хайя андиште, хай, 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 бай, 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 хайерин ганчумен, хай, хай. Hey!